Մեր դատախազությունը գլխավոր դատախազությունը ուղղակի հուշկու հակահարված է հասցրել։ Մի այսպես շատ հուշկու էլի Ադրբեջանի ֆուտբոլի ֆեդերացիայի մամուլի խոսնակի նկատմամբ են հետախուզում հայտարարել։ Լուրջ։ Լուրջ։ Այո։ Դա է հակադարձումը։ Ադրբեջանում պատկերացնում եք ըստ գլխավոր դատախազության Ադրբեջանում ավելի արժեք ունեցող Ադրբեջանի համար գործիչներ չկան։ Չէ, չկան։ Հրամանատար չկա։ Նախկին պաշտպանության կամ գործող պաշտպանության նախարար չկա։ Այս մարդիկ հայտարարել են այդ միջազգային հետախուզումը։ Հայաստանի այս նվաստ վիճակում Դավիթ Բաբայանն էլ նախարար է նշանակվել, օրինակ, կամ Ջալալ Հարությունյանը ինչ-որ մի օր կճամփորդի։ Չէ, դուք պատկերացնում եք, ասենք իրենք այնպիսի մի երկրով գնան, որտեղ միջազգային հետախուզման շրջանակներում իրենց բռնեն և օրինակ հանձնեն Ադրբեջանին։